Համեցեք։ Այս տեսանյութը նկարահանվել է 2020 թվականի սեպտեմբերի սկզբին, Գեղարքունիքի մարզի Ծովակամայքում Ավետիսյանների տանը։ Երկու զինվորների հայր, զինավար Ավետիսյանը ընտանիքի անդամների հետ է ծանոթացնում, տոնական սեղանի պատրաստություն են տեսնում։ Օգոստոսի 2-ին բանակ էին ճանապարել կրծեր որդուն, Թորգոմին, իսկ նախորդ օրը կայացել էր շաբաթ առաջ բանակից տուն վերադարձած ավակ որդու պսակադրությունը։ Զինվորս եկել է, սիրած աղջիկ ուներ, ցավը տանեմ, պսակել եմ, ուրախանում եմ։ Զինավարն անկեղծանում էր, կենցաղային ու գյուղատնտեսական հարցերում որդիների օգնության կարիքը շատ էր զգացել, սակայն չէր եղել մեկ օր, որ չհպարտանա միանգամից 3 զինվորի հայր լինելու հանգամանքով։ Ուրախ էի, որ հպարտ էին գնում տղերքս, շատ ուրախ էի, ավելի է քաջց է, ավելի է լավն ենց տղամարդակս գամուր մեջ։ Հերեք եմ ամուսնացրել տղուս, հեսա ժամանակն էլ կգա, թորներիս էլ ճամպուկ դնեմ բանակ, էլի տենց ուրախանանք։ Ավետիսյանների ընտանիքի արդեն սեփական ընտանիքը կազմած մեծ որդին Գևորգը պատմում էր մարտական հերթապոխի ընթացքում ապրած օրերի մասին, կարոտի ու հպարտության միախառնված զգացումներով, որոնք 2 տարի շարունակ իմաստավորել էին ծառայության դերը հայրենիքի ու հարազատների պաշտպանության, խաղաղության ապահովման գործում։ Իսկ այդ պահին զինված ուժերի զորամասերից մեկում հաստոցավոր ավտոմատ նռնականետի կիրառման գործնական դասաժամն էր անցնում Ավետիսյանների գերդաստանի միջնեկ զավակը Վահեն։ Իսկ շարահարապարակում էր ծառայությանը նոր հարմարվող կրտսերը, նորակոչիկ Թորգոմ Ավետիսյանը։ Արքան Ավետիսյան։ Ես եմ։ Շարքից դուրս գալ 3 հայ։ Լսում եմ։ Դասակի հրամանատարի ցուցումով զորամասը համադրած նորակոչիկները կատարում էին շարային պատրաստության վարժությունները, պատրաստվում երթման հանդիսավոր արարողությանը։ Ուզում եմ օրեր շուտ ավարտվի այս դասընթացները, որ իմ աղբերներն իմ բարձրանամ դիրքեր, որովհետև ինձ դրա համար եմ եկել բանակ։ Թորգոմն անհամբեր էր սպասում այն օրվան, թե երբ պետք է բարձրանար դիրքեր ու ավակ եղբայրների նման ինքն էլ ապրեր սահմանապահի զգացողությունները։ Ընտրել էր հետախույզի մասնագիտությունը։ Սակայն նկարահանումներից չանցած մեկ ամիս սկսվեց չարաբաստիկ 44-օրյա պատերազմը։ Պատերազմից գրեթե 2 տարի անց Ծովակամայքում ենք։ 44-օրյա պատերազմում անմահացած 11 ծովակցիների հիշատակի պուրակն է, որոնց շարքերում Թորգոմն է։ Օգոստոսի 2-ին Ավետիսյանների կրտսերը պետք է տուն վերադառնար։ Ես եմ հիմնականում պահե, չգիտեմ, ընկերներից ով էր տվել, ասում էր պահես, չտաս ոչ մեկի, շատ էր սիրում ես։ Զինավարն անթակույց հուզմունքով է հիշում 2 տարի առաջ օջախում տիրող տոնական տրամադրությունն ու որդուն բանակ ճանապարելու ակնթարթները։ Շատ ուրախ, շատ լավ ձևի ճանապարել եմ, իմանալով, որ երկուսս էլ ծառայել են լավ ձևի, ասի Թորգոմս էլ ուժեղ տղա է, լավ կծառայա, իրոք լավ պատիվաթող է, լավ երոսություն, լավ սխրանքներ։ Թորգոմը մասնակցել էր ջրականի թեժմարտերին, ջոկատով ոչնչացրել էին հակառակորդի մեծաթիվ զինտեխնիկա, պատճառել կենդանի ուժի խոշոր կորուստներ։ Ցավոք 2020-ի նոյեմբերի 1-ին Նռնաձորում Թորգոմը զոհվեց։ Այդ մահը պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով։ Գիտակցում էի, որ երկուսս էլ ծառայության, ասում էի Թոր ջան, զգուշ մնա, ասում էր եթե թեռնիկներից չեմ վախենա, բայրակթարների հետ։ Հայրն ասում է, որ թեև ապագայի հետ կապված այլ պլաններ ուներ, սակայն հոգու խորքում սիրում էր զինվորականի մասնակցությունը։ Ford ունեի, ասում էր Ford-ն լավ կպայես, կգամ կլնեմ քեզի վարորդ, լավ դուր կանենք իրար հետ, լավ բիզնես կտնենք, ասում էր զինվոր կդառնամ, աֆիցեր կդառնամ, ու տենց էլ այն երկուսն էլ էլի սիրում են տենց վայենի գործեր։ Օգոստոսի 2-ին Ավետիսյանների տանը, ինչպես ուղիղ 2 տարի առաջ, մարդաշատ էր, նորից սեղան էին գցել, նստել, բայց տրամադրությունն այլ էր։ Օգոստոսի 2-ին Թորգոմը պետք է տուն գար։ Զավեն Մաթևոսյան, Ռուբեն Մնացականյան, Զինուժ։